Ես դիմել եմ 25 կազմակերպությունների, 17 բանկի եւ նաեւ 4 հիմնադրամների։ Այս գործընթացը պարբերաբար շարունակվելու է։ Ուրեմն մերժում եմ ստացել պղնձե մոլիբդենային կոմբինատի կողմից, չգիտեմ, արձագանքը կտրուկ է եղել, մեկ օր հետո մեզ զանգեցին, ասեցին, որ մենք չենք աջակցելու, եւ Valex Group-ից պատասխանեցին, որ չունենք բավարար միջոցներ։ Այ, Valex։ Նաև Ալեքսին ենք դիմել։ Պատասխան չի եղել, ամեն դեպքում որ պատասխանը որ եղել է, ես այժմ հանրայնացնում եմ։ Տարբեր կազմակերպությունների, Հայաստանի խոշոր հարկատուներին, բոլորին, այսպես ասած, դիմել ենք խնդրանքով։ Իհարկե, եւս մեկ անգամ հարկ եմ համարում նշել, որ սա պետության կողմից կարգավորում ստացող խնդիրներ են։ Ամեն դեպքում ստեղծված իրավիճակում հույս ենք պահում, որ կլինեն հայրենակիցներ, ովքեր կկանգնեն արցախցիների կողքին։ Իսկ ովքեր որ չեն արձագանքել կամ մերժել են ձեզ, պատճառը ո՞րն է եղել, ինչ հիմնավորումներ են նրանք ունեցել։ Մերժման մասով ես ասեցի, պատասխանների մասով ավելի ճիշտ կլինի ասել, մնացածը պատասխան դեռ չի եղել, նկատի ունեմ եւ արցախցի գործարարներին, մինչ օրս չեն պատասխանել։ Պարոն Իսպանդարյան, նաև այս օրերին արցախցիները չգիտեն իրենց սոցիալական խնդիրներով պայմանավորված հիմնականում ում դիմեն։ Մեզ նաև տեղեկացնում են, որ հաճախ են այցելում Արցախի ներկայացուցչության շենք, հանդիպում այստեղ գործող պաշտոնյաների հետ և նաև շատ հաճախ հենարան են տեսնում հասարակական գործիչ Լիանա Պետրոսյանին և մի մասն էլ նրան շատ խորը քննադատում է։ Կխնդրեմ այս հարցին էլ անդրադառնաք, պետք է ում դիմեն արցախցիները։ Նախ, ինչպես ես նախորդ մամուլի ասուլիսի ժամանակ խոստացել էի, որ տիկին Պետրոսյանին հրավիրելու եմ, զանգահարել եմ Լիանա Պետրոսյանին, հրավիրել եմ, մերժում եմ ստացել եւ իր կողմից առաջարկ հանդիպել իր գրասենյակում, ընդունել եմ բնականաբար, բայց հարցնելով ինչն է խնդիրը, որ Արցախի ներկայացուցչության շենքում հանդիպենք, քննարկենք ձեր աշխատանքների մասով, բոլոր ծառացած խնդիրների մասով, ընդ որում մերժում եմ ստացել, եթե ավելի հակիրճ ասեմ, իմ այն հարցադրման ինչպես է ստացվում, որ դուք կարողանում եք Հայաստանի կառավարության նախարարների հետ եւ երկու տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում, 4 եվրոպական դեսպանների հետ է հանդիպել, սա տրամաբանական հարց է, պատասխանը եղել է այն, որ դիմում եմ եւ մերժում չեմ ստացել, դատողությունները թողնում եմ մեր հայրենակիցներին, ինձ համար միայն ես չէի ցանկանա անդրադառնալ հատկապես տիկնոջ, բայց անընդունելի է, երբ որ տեսնում ենք արցախցիների, ովքեր մեղմ ասած կամ չակերտներում ասած սատարում են ՔՊ-ին, եւ վերջին օրերին 2-3 ամիս առաջ, եթե չեմ սխալվում, Վաղարշապատի ընտրությունների ժամանակ հանդիպեց Արգիշտի պաշտոնակատար, եթե չեմ սխալվում, ազգանունը Մեխակյանի հետ, հա, սուր քննադատության արժանացավ, որից հետո հրապարակում տեսանք երկու օր հետո, որ հանդիպել է Մասիսի քաղաքապետի հետ։ Ես ուզում եմ, որ արցախցիները հստակ հասկանան, որ ում են սատարում, ինչ ուղղությամբ են շարժվում, յուրաքանչյուր արցախցի պետք է հասկանա, սատարելով ՔՊ-ին, փակում է Արցախի իրավունքի, արցախցիների իրավունքի հարցը։ Սա մեկընդմիշտ պետք է բոլորիս մոտ հստակ լինի։